մեծ ուրախությամբ, հպարտությամբ եւ խանդավառությամբ ծրագրեցինք եւ գործադրեցինք 2015-ի մեր ամառնային ծրագիրը։ 17 տարիներու ավարտական եզրափակիչ հանդեսները ունեցան իրենց հատուկ թեմաները, գազմագերբություններն ու խանդավառությունները։ Հաստիարակ Մարինի Սարգսիսյան, օգնականներ Կլարա Երգեյան և Կարին Պերզյան։ I'm not afraid.
скажет плач поезд ушел. Мы ответим просто, что спали ждем другого. И что на перроне скучать не пришлось. Мы накроем стол и выпьем за любовь, и будет хорошо. Все будет хорошо, все будет хорошо, я это знаю, знаю. Хорошо, все будет хорошо, ночью свою я тебе загуляю. Ой, загуляю. Եվ դարի է դարի գզարքանա իր առակելության մեջ։